գործընկերներ, նախ ինչ կոնկրետ նյութին անդրադառնալը, մի փոքրիկ երևույթի մասին ասեմ, որ կարծեմ երևի թե բոլորդ եք նման գրություն ստացել, քանի որ հասարակական կազմակերպությունների հետ կապված են քննարկում այս նախագիծը, հասարակական կազմակերպություններից մեկը չգիտես ինչի որոշել է, որ բոլոր պատգամավորներին գրություն ուղարկի եւ պահանջի, որ պատգամավորը իրեն հայտնի իր օգնականի ստացած աշխատավարձի չափը եւ պարգեւավճարի չափը, անհասկանալի է, եւ կոչ եմ անում որևէ մեկը չարձագանքի այս գրությանը, որովհետեւ սա ուղիղ խախտում է բոլոր կարգի իրավունքը, այսինքն որևէ կանոնակարգված մոտեցում չկա եւ զարմանալի է, որ նման հարցադրումով հասարակական կազմակերպություն կա եւ այդ հասարակական կազմակերպությունները իհարկե պիտի գրանցվեն հարկային տեղեկատվությունում, իհարկե պետք է անպայման տեղեկատվություն հաղորդեն, իհարկե պետք է թափանցիկ աշխատեն։ Այսինքն ինչ մի նորություն կա, որ ասենք հիմա մենք փորձում ենք, որպեսզի բոլոր հասարակական կազմակերպությունն ավելի թափանցիկ աշխատեն։ Եթե հասարակական կազմակերպությունը այլ նպատակ չունի, եթե չի վնասելու իր պետությանը, եթե իր գաղափարախոսությունը ուղված չի պետական կառույցների քանդելուն, ինչի համար պիտի ազատ, ճիշտ է, մեր նշված նախագծում չկա գաղափարախոսության մասին, բայց մենք կարող ենք ֆինանսական հոսքերով էլ հասկանալ, թե այստեղ ինչ խնդիրներ են դրված։ Բայց մենք նաև մյուս կողմից մենք իհարկե ազատությունը պաշտպանելու ենք հասարակական կազմակերպությունների գործունեության։ Այո, հասարակական կազմակերպությունները քաղաքացիական հասարակություն ձևավորելու կարևորագույն գործառույթ ունեն եւ դա պետք է ողջունվի միայն։ Բայց դա չի նշանակում, որ որևէ արտոնություն ունեն կամ որևէ առավելություն ունեն մյուս կառույցների նկատմամբ։ Այս իմաստով ողջունում եմ նախագիծը, գտնում եմ, որ բոլոր կառույցները Հայաստանի Հանրապետության տարածքում գործող պետք է աշխատեն թափանցիկ եւ հաշվետու։ Շնորհակալություն։